Das ist die Haschwitte, wo Mipa, sie jotin an Gestatze, wo etwas Haschwitze, wo ich immer Türkei mit einer Sorge, wo ich hat ihr Gesamenak aufgepackt, wie er ist, dann ich hat dann bei meinem Leben, wo ich jetzt ins Gezellner Sankarz durchzumenam. Wo man immer etwas dann geile Wäschchen testen. Որտեվ միջազգային մեխանիզմները աշխատեցին, դրա մասին գուցե հետո կխոսեմ, բայց ամեն դեպքում աշխատեցին։ Փաստաբանը ինձ պարտադրեց վերադառնալ դատի, որովհետև ասեց, որ դատը կերում ենք, եթե ներկա չլինես, կարող է լավ չլինի, անպայման ներկա եղի, բացի դրանից փնտրում կհայտարարեն, էլ ես կողմեն կողմ չես կարողանա շարժվել, եթե դատերին չներկայանաս, ինչ որ է, ստիպված եղավ վերադառնալ, հետաձգեցին այդ դատը, որտեվ փաստաբանը հիվանդացավ դատի օրը, հիմա դեռ չգիտեմ որ օրը կնշանակեն, գուցե մոտ օրերս կնշանակեն, ստիպված կլինեմ մնալ, եթե ոչ օր կտան, գուցե կվերադառնամ Հայաստան։ Ինչ տեսա, ուրեմն առաջ օրերը անցկացրեցի Լոռիում, երրորդ թե չորրորդ օրը Երևանում։ Ուրեմն նայեցի մի քիչ լոռին, ով ինձ ճանաչում է, գիտի թե ինչ արագ կարող եմ սկան անել երկրի տնտեսական, քաղաքական ու ամեն տեսա սոցիոհոգեբանական վիճակները շատ կարճ ժամանակում։ Այսինքն նայեցի համ հյուսիսը Հայաստանի, համ Երևանը ու չզարմանաք, դժգոհ չեմ տարօրինակ կերպով։ Ուրեմն բոլոր ինստիտուտները աշխատում են պատերազմական վիճակում, ինչպես պիտի աշխատեն, ասենք միտեղ կարող է մի քիչ լավ պիտի աշխատեն, նկատելի է եւ այլն, բայց ոչ այնքան, որ հայ ես կռիվալ մաղալ սարկես, էլի ձգվել են։ Առաջի անգամ 30 տարվա մեջ չտեսա կենցաղային վեճեր, են հասարակ կեն, բանի առևտուր, կանաչի, բազար, իրար տալ առնել, տրանսպորտ, փողոց անցնել, են սովորական կենցաղային բազարը, որը հայերի միջից չէր դադարում, երբեք գոյություն չունի հիմա, ոչ Հյուսիսում, ոչ Երևանում, ինչը մշակութային աճի հույս է տալիս, որը ստրեսի հետևանքով է առաջացել, մի խոսքով մարդիկ իրար նկատմամբ ու շատ իրեն լավ են վերաբերվում, շատ լավ նշան է բանի հոգևոր հանգստության։ Ցերը մղկտում է զուսպ մեր զավակների համար զոհվող։ Ուրեմն իմ ջահելները բոլորը գնացին կամավոր, ում ճանաչում էի, բայց մեծ մասին հետ ուղարկեցին, վերցրեցին նրանց, ովքեր կոնկրետ մասնագիտություններ ունեն, բանակը աշխատում է նոր տեխնիկայով, որին մենք ծանոթ չենք բիձեքես, և շատերը ծանոթ չեն, այսինքն էլի լավ նշան եմ համարում, դա ψիխոս չկա բանակում, բանակը լավ կառավարվում է, վերցնում են մասնագետների, ռեզերվիստներին, ասում են նստեք կոորդինատները, թողեք ձեզ կկանչենք, ուրեմն պրոցեսները կառավարվում են, ուրեմն բանակն աշխատում է, ուրեմն պաշտպանության նախարարությունը աշխատում է, ուրեմն կառավարությունը աշխատում է, լավ նշաններ են, ուրեմն ջահելները չեն փախնում, փախ չկա, գնում են կամավոր, գրանցվում են, մեծ մասը մի քանի անգամ գնացել են, հետ են ուղարկել, մի քանի հաստակլեպի հաջողվել է հասնել, կռվում են, բայց ամեն դեպքում ես կասեի լսեք հրամանատարությանը, ամեն դեպքում շատ հարմոնիկ աշխատում են բոլորը իրար հետ, կամավորները, բիձեքը, բանակը եւ այլն, ոստիկանությունը մեջտեղում համարյա չկա, ինչ է էլի շատ լավ եմ, ամեն ինչ եկել է նորմալ վիճակի, Երևանի կարողանանք ես վիճակից, ես գիտակցած ես վիճակը շարունակենք, նշանակում է մշակութային ընդհանուր մշակութային վիճակը երկրի կբարձրանա, դրա նշանները կան։ Շատերն ասում են ռուսները չեն աշխատում, բայց զինամթերքը չի ավարտվել, այդ նշանակում է ռուսներն աշխատել են, ավելին մի պահանջիկ, դա բավարար է, ավելի շատ հիմա ղժղժալ չարժի, նրանք իրանց խնդիրներն ունեն, բայց ամեն դեպքում այդ խնդիրների ընթացքում զինամթերքը չի պակասել, այդ գիծը պետք է պահել, պահպանել անընդհատ, հանգարց մի բան չպակասի, այն ոնց որ
կանգնեցվեց ըստ էության ադրբեջանցիները իրենց առաջի փուլում պարտվեցին հետ ընկել են հին 30-ամյա վիճակին, ասենք բլիցկրիգով պետք է հաղթեին, ջարդուխուր դեղան ոչինչ չկարողացան անել, ըստ էության հիմա մի քիչ դիմանել է պետք, մինչև նրանք հաշտվեն, որ վարի են տվել, իրենց օպերացիան չի ստացվել, ես է իրական վիճակը, պարզապես շատ մարդ են կորցրել, ցավը շատ է, և անհնգ վախ կարող առաջանալ իզուր, վերջացել է այդ հարված այլևս այդ ձևով չի կարող գալ, ու հիմա պետք է այդ ռուսների հետ աշխատել, շարունակել, ինչքան հնարավոր է այդ տեխնիկապես զինվելու, բանանելու, կուտակելու և այլ և այլն, ու մենք այս վիճակից լավ ենք դուրս գալու։ Ուրեմն, այս պատերազմի 20 օրվա վկայությունը առնվազն, որ 2-3 տարի բանակը աշխատել է շատ էֆեկտիվ, մեր զինվորները մասնագիտացած են, ամեն ինչ ունեն, սպառազինությունը ունեն, շատ ապրի սպարապետը, նշանակում է նախարարը աշխատել է, նախարարությունը աշխատել է, այդ նշանակում որ կառավարությունը առնվազն չի խանգարել, եթե չասենք աշխատել, այսինքն դժգոհություններին խնդրում եմ հիմա վերջ տալ, բզբզելուն իրար, ես արի իրեն արի իր սենց արի իրենց արի իր խնդրում եմ ցավները տանեմ հանգիստ, դրեք մի կողմ սփյուրք մի խառնվեք իրար, մի վախեցեք, ցեղասպանություն գալլատ են արել, ցեղասպանություն չի լինելու այլևս հայերի, դուք պարզապես մնացեք կպած, երկիրը դրա մի կարիք ունեք, ինչքան հնարավոր է ուղարկեք, քան դուք հարապ մի եղեք, բայց պահեք այդ պուլսը էլի անընդհատ, որ մտնի, ծախսերի կարիք են ունենալու, աշխարհում առևտուր անող հայեր, բիզնեսմեններ, ֆլան ֆստան, Չինաստանում ով ինչ ծանոթ ունի, ինչ ալիք ունի, բացեք, քթեք, առաջարկեք մեր դիվանագետներին, ում պատահի եւ այլն, մի հատ երկրորդ, չինացիք նույնն արտադրում ինչ ռուսները, մի հատ երկրորդ հնարավորություն, որ տեսական է, բայց անհրաժեշտ է, որ երկրորդ ճամփա լինի զինամթերքի Հայաստան մտնելու, ինչ կերպերով ու սա կարող են անել խելագար հայերը, որոնց ոչ ոք չի էլ պատկերացնում, որ այդ մարդիկը տենց բաներ կանեն, այ այդ հայերի ժամանակն է, հիմա մի հատ գցեն իրենց Չինաստան, պարզեն ինչ կարելի է անել, առանց ռուսներին նեղացնելու, բացատրելով դիվանագետներն էլ, որ մենք չենք կարող մնալ առանց զինամթերքի, լավ էր, ամեն ինչ լավ էր, բայց պետք է սենց վստահ լինենք 1000%-ով, որ երբեք չի դադարելու, դրա կարիքը ունենք, մեր հերի ազգակիցների կարիքը ունենք, օրինակ մենք ունենք նախագահի որդի Դավիթ Տեր-Պետրոսյան, նախագահի տիկին Լյուդմիլա Տեր-Պետրոսյան, մենք ունենք նախագահի թեկնածուների սահմանադրություններ գրողներին զավակներ Միացյալ Նահանգներում, նույնպես հրեալիքը ազգականներ Հայաստանի Հանրապետության քաղաքացի հրեա ազգակիցներ ունենք մեր հայ ազգի անդամներ, սիրելիներս, արդեն ժամանակն է, որ մեզ տեղյակ պահեք, թե դուք ինչ եք անում ժողովրդավարական դիվանագիտությամբ Իսրայելում, ես ինչ հաշիվ է, ես ինչ են զենք են թափում մեր գլխին, և մեզ նաև տեղեկություն տաք, որ շատ ակտիվ այդ ուղղությամբ աշխատում եք, որտև Հայաստանը հոմենակը նստեղ չի, որ այժմ անշարժ գույք առնենք, հետո վարձով տաք համալսարանների ՆԵՍԿՕ-ում ենքում, չէ, մենակ էլ չի, նաև այդ ուղղությամբ աշխատելն է, շատ շուտով հուսով եմ կլսեմ, չանանգստանաք, եթե հանգարց ձեզ ցեղական հայ եք համարում, ճիշտ եք համարում, բայց օգտվեք առիթից, որ նաև հրեա եք, էլի, նաև տեղ հասցրեք, բանացրեք, որ շուտով հայերը կսկսեն արտադրություն այդ բաների, անոթաչու սարքերի և այլ, են վրան գրած Made in Armenia, և պաղեստինցիների համար կրիդիտ կբացեն ու կսկսեն լսնել պաղեստին, որ ընդեղ գմպաշմպա և անպայման ունենց, որ տեսնեն, որ դա Հայաստանում է արտադրված, բանակը գա դրան, հանգարս չհասնենք դրան, սկսեք աշխատել, մեզ էլ լուր տվեք, որ արեցինք ու սենց արդյունքներ կան, ուրեմն անկախության, Արցախի անկախության միջազգային ճանաչման հնարավորություն կա հիմա շատ մեծ, ու սփյուրքը, ինտելեկտուալ սփյուրքը հիմա ոչ միայն ավանդական, այլ ոչ ավանդական լոբբինգով պիտի զբաղվի ու իրար չխանգարեք, դե մեկը դաշնակեք, մեկը հնչակեք, մեկը եսի մինչեք, մեկը եսի մեսը, այն ինչ որ արել եք, դրա համար հիմա մենք չենք ճանաչել տվել դեռ անկախությունը Արցախի, որովհետև
Was sind denn KGB-ITF, da schnack ne Numena zaze, jekere zackern, mekere zackern, wo ist denn Lesselen und Chentorel, Menaza zaze, die Naschkatele, die Instruktion, ekel, wo denn smeket den Mekinknerin, amatazung, wo ist denn du kekore relevanum, Spanek. Arten hast du noch zackel, ihr dran wärst weg, u ihrer Biskatelu pocharen, u gortwatz, Սկսեք ճանաչել տալ ամեն տեղ, բոլոր պարլամենտներում, բոլոր կառավարություններում, որ երկրներում ինչ ազդեցություն ունեք, չունեք, հնարեք եւ այլն, Արցախը անկախ ճանաչելու շատ լավ առիթ է հիմա, սկսեք աշխատել ամբողջ հայությամբ եւ դա եթե հնարավոր է նաեւ կապեք արտգործնախարարության դիվանագետներ, դուք էլ այդ կողմ մի քիչ ակտիվացեք, էլի մի քիչ բացվեք են հին մեթոդներից, որ իրար միս են կուտում եւ այլն, հլը դրանից մի պահ դուս եկեք ու ընդհանուր խնդիր, օրինակ Արցախի միջազգային ճանաչումը շատ հասույա հիմա, շատ աշխարհն էլ է հասու, լավ միջավայրա դա անելու համար, ժողովրդական դիվանագիտության ժամանակն է, շատ լավ կլիներ, որ հիմա նորից ակտիվանային հայ խաղաղարարները բոլոր ալտերնատիվ հնարավորություններով սկսեին ադրբեջանցիների հետ տարբեր ֆորմատներով խոսել, աշխատել եւ մի դիտեք դա որպես թշնամություն, սիրելիներս, հասկացեք, որ դրանք մեր մի գործունեության տարբեր բազում ճյուղերն են, որոնք իրար ոչ թե դեմ են գնում, այլ իրար զուգահեռ եւ իրար հարստացնելով։ Այս արդեն գիտակցելու ժամանակն է ու պահն է, պարզապես իրարից տեղյակ եղեք, իրար հաշվետվություն տվեք մարդավարի, առանց կռիվ մղալի, եւ չգիտեմ, ես հանգիստ եմ, մեր գործերը լավ են լինելու, կորուստներն են մեծ, սեղմ ենք ատամները, ցավենք, ցավում ենք, մղկտում ենք մեր զավակների համար, բայց պատերազմ է, երբ սկսում էինք այս պատմությունը, նաև ես գիտեինք, եւ էլի են եղել պատերազմներ, էլի են կանցել, սարանք էլ կանցնեն, եւ բոլոր նշաններն ու բաները կան, որ այս վիճակից մենք դուրս ենք գալու մի ավելի բարձր վիճակի մեջ, հավանաբար անկախ Արցախով, ցավները տանեմ, մի խոսքով լաչառություն անելու առիթ չկա, բայց ատոմները սեղմած վճռական աշխատելու միասին, միասնական լինելու անհրաժեշտությունը կա, առանց հիստերիկայի մեջ են գնելու, իսկ Հայաստանը պինդ է, Հայաստանը լավ է, այնտեղ ամեն ինչ աշխատում է, եւ առայժմ քֆուր քաֆար ու լաչառությունը թարգեք, իրար մի կպեք, իրար մի վիրավորեք, վարչապետին, մյուսին աշխատում են, եթե ինչ-որ բաներ էլ կան, հիշեք, ճիշտ կա, դրանք վերջացնենք, կվերադառնանք այդ թեմաներին, օրհնվենք, օրհնվեք, սիրելիներս։